Լայնքն ներկումների առիթ դարձած միասնական տոմսային համակարգի ներդրման նախագիծը հանվել է Երևանի ավականու առաջիկա սպասվող նիստի օրակարգից, այս մասին հայտնել է Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը։ Ըստ նրա, քաղաքական շարժումներից եւ բացահայտ ստից զատ շատ զուսպ քաղաքակիրթ եւ կառուցողական քննադատության ու հարցադրումների է հանդիպել, վստահեցնելով, որ դրանք քաղաքապետարանի ներսում հաշվի են առնվում։ Փոխքաղաքապետի խոսքով նախագիծն ավելի համապարփակ կքննարկվի եւ կներկայացվի։ 98 հոգի գրանցվել է միայն զրոներով պետ համարանիշը գնելու համար, սկզբնական գինը 20 միլիոն դրամ է, շուրջ 50 000 դոլար։ Համաների սեփականատերերը որոշվելու են աճուրդի միջոցով, քվեարկությունը կշարունակվի մինչև փետրվարի 12-ը։ Հռոմի ստատուտին Հայաստանին միանալու արարողության ժամանակ արտաքին քաղաքական հարցերով գերատեսչության ղեկավար Արարատ Միրզոյանի հայտարարություններից Բաքվում ջղաձգվել են։ Իր ելույթում Միրզոյանն ասել էր, որ Հայաստանի դեմ շարունակվող ագրեսիաները և ինքնիշխան տարածքների օկուպացիան Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումը ունեցել են աղետալի հումանիտար հետևանքներ և շարունակում են անմիջական վտանգ ներկայացնել տարածաշրջանի համար։ Հայաստանի գլխավոր դիվանագետը համոզմունք էր հայտնել, որ Հռոմի ստատուտը ի թիվս այլ մեխանիզմների իրական ներուժունի կանխելու հետագա էսկալացիան և ոճրագործությունները։ Ադրբեջանի արտաքին քաղաքական հարցերով գերատեսչության մամուլի քարտուղարը հայտարարել է, թե խստորեն մերժում և դատապարտում են այս հայտարարությունները։ Հայաստանին վերագրելով Ադրբեջանի որդեգրած քաղաքական գիծը, խոսնակը հուզված նշել է, թե Միրզոյանի այս ելույթը ցույց է տալիս, որ Հայաստանի Հռոմի ստատուտին միանալը իբր փորձ է օգտագործելու համար այդ կառույցներն անհիմն պնդումների, չարամիտ գործողությունների, ատելության քարոշչության, ապատակ և միջազգային իրավունքի սխալ մեկնաբանության համար։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանն էլ X-ի իր միկրոբլոգում գրել է, որ Հայաստանը սկսել է օրենսդրության մշակման գործընթացը միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրության սահուն կիրարկումն ապահովելու համար։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սահմանադրական դատարանի հիմնադրման 28-ամյակին նվիրված միջոցառմանը կիսվել է իր տպավորություններով, հայտարարելով, որ Հայաստանում արդարադատությանը ծառայող մարմինները գործում են լիարժեք, բայց ոլորտի ինստիտուտները դեռևս արդարության զգացում չեն սերմանում քաղաքացիների մեջ։ Եվ գիտեք, սա շատ հետաքրքիր ֆենոմեն է, որտեղ եթե օրինակ կարծում եմ հարցում իրականացնենք պետական ինստիտուտների մեջ, թե այնուամենայնիվ մեր գործունեությունը տեղավորվում է արդարության շրջանակներում, թե չի տեղավորվում, կարծում եմ, որ պետական ինստիտուտների և դատական ինստիտուտների պատասխանը դրական կլինի, բայց հանրության պատասխանը այդքան էլ դրական չի լինի, ինչն է սրա պատճառը։ Կարծում եմ, սրա պատճառն այն է, որ արդարության մասին ինստիտուտների և հանրության պատկերացումները չեն համակրում։ Սևանի դատարանում շարունակվել է Գեղարքունիքի մարզի ազատ գյուղի զինվորական կացարանում տեղի ունեցած ՀՐԴ-ի գործով դատական նիստը, որի ժամանակ հարցը քննվել է մեղադրյալ կապիտան Եղիշե Հակոբյանը, նա պատմել է, թե ինչ է եղել այդ օրը, ինչպես է տեղի ունեցել դեպքը։ Դուժողների իրավահաջորդները կասկածի տակ են առել նրա անկեղծությունը, պնդելով, թե կապիտանն այդ օրը պարտականությունները թերի է կատարել, տեղում չի եղել։ Ըստ մեղադրանքի, Եղիշե Հակոբյանը ազատ գյուղի կացարան 5 լիտրանոց տարայով ավտոբենզին է տարել, այն որպես կպչան օգտագործ գործելու համար, լցրել վարարանի մեջ, որն էլ 15 զին ծառայողի կյանք խլած ՀՐԴ-ի պատճառ է դարձել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արթուր Հովանիսյանը հայտարարել է, որ Հայաստանում սահմանադրությունն ընդունվել է զարթուղի ճանապարհներով։ Բոլորս էլ գիտենք Հայաստանում ինչպես են տեղի ունեցել ընտրությունները։ Երբ որ վարչապետը խոսում է ուրեմն այդ ընտրությունների լեգիտիմության մասին, առաջին հերթին ուրեմն խոսում է այդ ընտրությունների ընկալումների վերաբերյալ ընկալումների մասին, թե ինչպես ենք մենք վերաբերվում այդ սահմանադրության առհասարակ, որը որ ընդունվել է ինչ որ զարթուղի ճանապարհներով, ինչ որ պատյեզներում փող բաժանելով, ինչ որ մարդկանց ինչ որ մի բան պարտադրելով։ Գերմանական պարբերականներից մեկին տված հարցազրույցում Ադրբեջանի նախագահի խորհրդական Հիքմետ Հաջիևը հայտարարել է, թե Ադրբեջանը վերականգնել է իր տարածքային ամբողջականությունը և իրենց համար ցանկացած ռազմական գործողություն ավարտված է։ Շարունակելով Ֆալիևի սկսած թեզը, Հաջիևը նշել է, թե Ադրբեջանը գործել է միայն Ադրբեջանի տարածքում։ Հաջիևը նաև մեկնաբանել է Իլհամ Ալիևի Հայաստանի հարավային շրջանները ադրբեջանական են հայտարարությունը, ասելով, որ Ալիևի խոսքը սխալ է ներկայացվել մամուլում և դա տարածքային պահանջուն նալու մասին չէ։ Ադրբեջանցիները երկար ժամանակ ապրել են ներկայիս Հայաստանի տարածքում, իմ նախնիները նույնպես ապրել են Հայաստանում, ադրբեջանցիները նույնպես պետք է իրավունք ունենան այցելելու այդ տարածք, ինչը չի նշանակում տարածքային պահանջներ Հայաստանի նկատմամբ, ասել է Հաջիևը։
Կենտրոնական ընտրական հանձնաժողովից հայտնել են, որ Երևանի ավականու անդամի լիազորություններից զրկված Մայր Հայաստան խմբակցության անդամներ Սոնա Աղեկյանին, Նարինե Հայրապետյանին և ազգային առաջընթաց խմբակցության անդամ Հայկ Մարությանին փոխարինել են համապատասխանաբար Մայր Հայաստան կուսակցությունների դաշինքից Արմեն Ագդանելյանը, Սուսաննա Մելիքյանը և ազգային առաջընթաց կուսակցությունից Արամ Մանուկյանը։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարել է, որ նահանգները կիսում է ՀՀԿ դիտորդական առաքելության դիտարկումներն ու մտահոգությունները Ադրբեջանի նախագահական ընտրությունների ժամանակ իրական մրցակցության բացակայության և սահմանափակ պայմանների վերաբերյալ։ Դեսպանությունը հիշեցրել է, որ Ադրբեջանը հավատարիմ է հիմնարար ազատություններին և ժողովրդավարական գործընթացներին իր իսկ սահմանադրությամբ ու միջազգային պարտավորություններով և կոչ արել կատարել այս խոստումները, ինչպես նաև ՀՀԿ-ի նախորդ և առաջիկա հանձնարարական նրա Կամերային երաժշտական տանը վերջին հրաժեշտն ընդվել Կարիին ազգագրական երգի Պարի համույթի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գինոսյանին։ Ներկաները նրան ճանապարել են Զուռնադ հոլի նվագակցությամբ յարխուշտ ապարելով և ծափահարություններով։ Նրա դուստրը Ծովինար Գինոսյանը հայկական ժամանակի հետ զրույցում ասել է, որ իր հայրը բոլոր սաների հայրն է եղել։ Պարի խմբում նրան բոլորը հայր են ասել։ Ծովինարի խոսքով Գինոսյանը բոլորի մեջ մի մասնիկ ունի, նրա արժեքը ժամանակն ավելի լավ ցույց կտա։ Վրաստանը նոր վարչապետ ունի, երկրի խորհրդարանը վստահության քվե է տվել նոր կառավարությանը գլխավորությամբ Իրակլի Կոբախիձեի։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Կոբախիձեին պաշտոնի ստանձման համար։ Հայաստանի վարչապետը Թվիտերում վրացերենով գրառում է արել, դրանով շեշտելով, որ անհամբեր սպասում է Հայաստան-Վրաստան ռազմավարական գործընկերության հետագա ամրապնմանը։ Եվ եղանակի մասին տաք փետրվարը կշարունակվի, առաջիկայում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա ևս 2-ից 3 աստիճանով։